Սրդի անհուն ուրախությամբ ու մեծ գոհությամբ գողջունեմ մեր ժողովուրդի զավակները ու հատկապես Թորոնտոհայ հավատացյալները։ Այս ուրախ ու երջանկապեր առիթով կշնորհավորեմ ձեր բոլորին նոր դարին և սուրբ ծնունդը, մաղթելով, որ բոլորդ ունենաք առողջ, ուրախ, երջանկապեր դարիմը, որ ահավասիկ անգամ ևս մեր թիմաց կգտնվի որպես 2016 գոչվող։ Բնականաբար նոր դարվան և սուրբ ծննդյան այս զույգ բարեպաստիկ առիթներով մենք բոլորս որպես հայրեր, մայրեր, ծնողներ, հարազատներ, եկեղեցի, միություն և զանազան տեսակի գազմագերպություններ ու գարույցներ գմտածենք և գուզենք մտածել այն խորհրդին, որ մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի սուրբ ծնունդով հայտնվեցավ։ Արևելքեն, երբ մոգերը տեսան այն Աստղը, ուր պիտի ծներ մեր Տեր Հիսուս Քրիստոս աղքատ մսուրիմը մեջ, այսօր ևս ավելի քան 2000 տարիներ անցած են, ու մենք դագավին գուզենք փնտրել մեր մարդկության դգար մտածումներով, մենք գուզենք տեսնել նույն այն Աստղը, ինչպես որ արևելքեն մոգերը տեսան։ Երբ տեսնենք այդ Աստղը, փնտրենք և վստահ եղեք, որ պիտի գտնենք նույն ինքն մեր Տեր Հիսուս Քրիստոսը մեր սրդերուն ու հոգիներուն մեջ ծնված։ Նոր դարին անգամ ևս գթևագող է մեր մեջ 2016 անվանումով։ Թվականները կարևոր չեն, սիրելիներ, կարևորը մեր սիրտը, մեր հոգին, մեր ամբողջ իսկ էությունն իսկ ինչ փոխած է մեր մեջ, մենք ինչպես դարիմը մեծնալով, ուրջանալով, մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի պատկանները լսելով, Աստուծո խոսքը ավետարանելով ամբողջ մարդկության, ինչ է որ գնենք։ Եթե փարիք կործած ենք, շատ փարի, իսկ եթե ոևէ մեկը նեղացուցած ենք, հետևաբար առիթն է, որ մենք մեզ սրբակրենք։ Այս նոր դարին ու հատկապես մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի սուրբ ծննդյան և աստվածահայտության դոներուն առիթով, մեզ ամբողջական գերբով գերբարանափոխենք, այլափոխենք ոչ թե երևութապես, այլ ներքնապես, մեր սրդերը Աստուծո հանցնենք, մենք մեր մեջ թող որ Քրիստոս անգամ ևս ծնի։ Հետևաբար անգամ ևս գշնորավորեմ ձեզ ասելով, շնորավոր նոր դարի, թող կալուստդ ըլլա փարի, Քրիստոս ծնավ և հայտնեցավ ձեզի մեզի մեծ ավետիս։ Սրդի բարդ կսկամ շնորավորել պաշտոնապես մեծի դանն Կիլիկիո կաթողիկոսության արժանընդիր կհագալ նորին սուրբ օձություն դեր արամ առաջին վեապար հայրապետը ու մեծի դանն Կիլիկիո կաթողիկոսության միապան եղբայրներս, անոնց մաղթելով առողջ, արևշատ օրեր, թող անսասան պահե մեծի դանն Կիլիկիո կաթողիկոսությունը։ Այստեղ սրդի բարդ կսկանք և թարձյալ որդիական ակնածանքով ու երախտակիտությամբ շնորավորելու Կանադայի հայոց դիրախնամ թեմի առաջնորդ քերաշնոր Տեր Մեղրիկ Սրբազան եպիսկոպոս Փարիկյանն ու ազգային վարչության անդամ անդամուհիները, թող Աստված անսասան պահե Կանադայի հայոց թեմը ու մանավանդ ազգային վարչության բարգևե առողջություն, արևշատ օրեր ու փարի աշխատանք, և հատկապես մեր շատ սիրելի առաջնորդ սրբազան հոր նույն օրհնությունները, որ ստացած էր Աստուծմէ, ու հատկապես ներքրաված մեր Կանադայի հայոց թեմէ ներս նույն այդ օրհնությունները մեր ժողովուրդին պաշխելով ինքևս
այդ շնորհներով ըստացած առավել եւս նույն համբերությամբ, նույն ոգիով, նույն երիտասարդական ուշքին գարողականությամբ շարունակե ի սպաս ծնել իշինություն եւ ի բայձարություն հայաստանյայց արակելական Սուրբ Եկեղեցվո։ Այս ուրախ արիթով հանուն Թորոնտոյի Սուրբ Աստվածածին Եկեղեցվո հոգևոր հովիվներուն ու հոգապարծության, ինչպես նաև մեր շրջանի ազգային պատգամավորներուն, երեսփոխաններուն, հոգապարծության, ազգային վարչության անդամ անդամույներուն անունով կշնորհավորեմ մեր ժողովրդի բոլոր զավակները անխդիր, թող 2016 տարին բոլորիդ համար ըլլա ուրախ, երջանիկ ու մանավանդ առողջ դարիմը։ Մտածենք միասնապար գառուցելու այն դունը, ինչպես որ Քրիստոս ինք շինեց այն դունը ժայրի վրա եւ ոչ թե ավազի վրա։ Հետեւաբար գողջունեմ ձեզ բոլորդ սրդի անգեղծ ուրախությամբ ու հրճվանքով եւ բոլորիդ կսեմ, թող 2016 տարին բոլորիս համար լա համբերության, զոհողության, համերաշխության ու մանավանդ աշխարհի խաղաղության համար ուրախ դարիմը։ Հովանավորությամբ Կանադայի հայոց թեմի Փարեշնոր առաջնորդ Կերաշնոր Դերմեղրիկ Սրբազան Եպիսկոպոս Փարիկյանի եւ գազմագերբությամբ Սուրբ Աստվածածին Եկեղեցվո ու Թորոնտոյի հայագումփին տեղի ունեցավ հուշ երեգո հոգելույս Գորույն Սրբազան Արքեպիսկոպոս Բաբյանի հիշադակին Թեկդեմպեր 6-ին Սուրբ Աստվածածին Եկեղեցվո մեջ, որ մեզ ասեր կներկայացնենք ցեզի։ Պատմության եւ միջավայրի մեջ ի հայտ եկավ Գորույն Արքեպիսկոպոս Բաբյանի առաքինությունը եւ իմացական եւ բարոյական արժանիքները։ Մտքի եւ գրչի մարդ հոգեորականը գիցավ իր բոլոր կարողությունները ի սպար դնել իր հոտին։ Իրանի իսլամական հեղափոխությունը ասպարեզ կդառնար կրոնական եւ դավանական պայքարների, եթե չլիներ իր առաջնորդական մտավոր երանդը եւ հոգեկան անդորը, որը իր ձգողական ուժի տակ կառներ նաև իսլամ հոգևորականներին։ Ուրեմն Սրբազան հոր մասին մեկ հետաքրքիր բան պիտի ասեմ։ Նա իր հոգևոր կյանքի շրջանին պատահաբար կամ ճակատագրային միշտ եղել այն շրջաններում, որ հայ ժողովրդի իրականությունը, հայ ժողովրդի իրավունքները խաթարված են եղել։ Իր վարտապետական շրջանին, երբ Ղամիշլի են իրեն կարգադրում որպես հովիվ, արդեն Ղամիշլին իր վարժարանները եւ ազգային հիմքերը խախուտ վիճակի մեջ էին, վտանգված էին։ Նա քաջորեն կարողանում է իրավիճակը փրկել եւ կանոնավորել, վերադարձնել հայ գաղութի իրավունքները։ Երբ անցնում է Պակիստան, Պակիստանի այդ տարիներին 1979-80-81 թվականներին երկիրը արդեն անտեր էր մնացել, չկար զորքը, չկար ոստիկանությունը։ Այդ փոթորկային ժամանակ շատ բաներ կարող էր պատահել, ինչպես որ բավական երիտասարդներ Իսվանի բանտում էին այդ ժամանակ, նա նրանց կարողացավ ազատել, կարողացավ փրկել մեր բոլոր պետական իրավունքները։ Եվ զարմանալի է, այսօր Պակիստանում միակ երկսեր դպրոցը ջուղայի մեջ է։ Պակիստանի որ մտեղում իրավունք չեն տվել, որ երկսեր դպրոց լինի։ Սրբազան հոր այդ քաջությամբ այսօր, մինչև այսօր, երկսեր վարժարան ունենք ջուղայի մեջ։ Նաև Սրբազան հայրը մեր արխիվների այս հսկայական աշխատանքի հետ միասին այնպես հարաբերություններ ստեղծեց իսլամական պետության հետ, որ այսօր ոչ թե միայն ջուղան, այլ Պակիստանի գաղութը ամենից մտերիմ իրեն զգող փոքրամասնությունն են հայերը։
Ցայքաթիթերին մահը գրված Քամիշլի 1965-ին Վարդապետի սենյակիս մեջ մինագեի աշխարհին թեմ Հոգիս լքված դաջարմհին ուր սուրբերը հոգներ էին լուր ու դժգույն աղոթելեն Անկավելի այլ միշտ քաղցր մեղած համար անարքավանդ աբաշավով արդասվելեն Միտքսեր խրով բազմագնջիր ինչուներով անլուծելի սիրտս արբշիր թեր չերկված նվակներովս անմեկնելի Աչկերս հարած հրեշտագած քաղցր լեզու Սուրբ Մատյանին կորոնեի հեք մարդերուս թեր ուղվելիք պատկամմհին թեպի երազ ապունք տանող դադասկ ուղին սեր Հիսուսին Ճիշտ այն պահուն երբ համրորեն սրտիս խոնար հովիտներուն շուշանները թաց աչկերով նազուկ մեջկով լուր երազուն մտքի խոյանք թրիչքներուս կադարներեն վար մնացին Թիթեռնիկմը լուսամփոփիս հին սիրեգան սրտիս պես բաց լուսամուտես երջանկությամբ խելագորույս վազեց լույսիս Մայիսի 7, 1992-ին Արարատ մարզավան Թեհրան Արարատ մարզավանի մեջ 15000 հայորդիներ երկու թեմերի սրբազանների սրբազան առաջնորդների ղեկավարությամբ եւ պետական հյուրերի մասնակցությամբ դիմավորեցին անկախ Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին Սրբազան հայրը գորգի վրա գործված զինանշանը նվիրելով նախագահին խոսքն ուղեց ժողովրդին Ժողովուրդ Համբուրում եմ ձեր արևակեր ճակատը, որ արժանի կերպով դիմավորեցիք ձեր այրերին ու ձեր սավառնացող արծիվը, ֆիդայիների երկիր խորհրդանշող արյուծը եւ հավերժությունը խորհրդանշող Նոյան Տապանը, որպես երախտիկ կնվիրեք նախագահին։ Հարգանք ձեզ։ Մեծ ազդեցություն ունի յուրաքանչյուր անձնավորության գոյությունը մյուսի դաստերակության մեջ։ Եվ ինչպես որ լիդերշիպի առաջնորդության օրենքներից մեկն է ասում, եթե քո լինելությամբ դու կարողանում ես ազդեցություն թողնես ուրիշների վրա, ուրեմն դու առաջնորդ ես։ Եթե միայն քո լինելությամբ դու կարողանում ես շրջավայրդ, միջավայրդ փոխել, ուրեմն դու առաջնորդ ես։ Եվ ես դա իրոք զգացել եմ ինձ մեջ, որ ամեն անգամ, ինչ որ ուժ եմ ստանում, երբ որ սրբազան օրը խոսում եմ եւ զգում եմ, որ ճիշտ ճանապարհի վրա եմ։ Մարդիկ են ծնվում եւ գնում այս աշխարից։ Մարդիկ թողնում են իրենց գործը։ Գործը գրության տեսքով, գործը առարկայական ստեղծագործության տեսքով եւ գործը մարդ կերտելու տեսքով։ Իմ անձնական օրինակով ես Կորյուն Սրբազանին ընդունեցի որպես իմ կերպարի քանդակիչը եւ շնորհակալ եմ իրեն։ Եվ եթե ինչ-որ մի օր ես կարողանամ իմ զավակներին փոխանցել ինչ-որ բան, ապա կփոխանցեմ այդ նույն հոգեբանական գծերը, որը ստացել եմ նման մեծ անձնավորությունից։
Գորուն սրբազանը ինձի հետ ընկեր եղած է։ Տարիքով ինձ մեծ էր, բայց ինձի հետ ընկեր էր։ Եվ այդ ընկերությունը Գորուն սրբազանին հետ ես վայլած եւ ապրած եմ 3 անգամ Նորչուղայի մեջ, 1 անգամ Քուեթի մեջ, հոս։ Եվ ամեն անգամ, երբ ինք որպես առաջնորդ, երբ Սուրբ աթոր գուքար ժողովի կամ ոյևի դոնագադարությանմը։ Մենք կացինք Խուզիստան, օթանավով կացինք։ Դեղմը պետք էր անաբադի մեջ են անցնեինք։ Մենք անաբադի մեջ են անցած արդենիս հանգած ինքնաշարժի գեցուց։ Իչեք սա, մենք ալիճանք։ Հիմա ասա համերկ մը բիտիտանք հեղափոխական երկերու։ Դակ, արևը ոչ թե գայր է, գեփե մեզի, նշան սրբազանայվ և ես սկսանք հեղափոխական երկեր երկել։ Մենք երեգոյան ժամը 6-ին պետք է բանթոգը լայինք Խուզիստան, բեդությունը մեզի հոնգը սպասե, բեդական մարդիկ պիտի թիմավորեն մեզ, պաշտոնական թիմավորություն պիտի լա, փողերախումբով, չգիտեմ ինչերով։ Ժամը 6 եղած է, թեր մենք անաբադի մեջ հեղափոխական երկենք։ Ասա, որ 20 հատ երկ պիտի երկենք։ Եվ սկսանք երկել։ Ժամը 6-ը 40 կանցներ, ասա, որ հիմա պիտի երթանք, մեզի կսպասեն։ Եվ իսկապես ալ 1 ժամ քշել նես ետք, 7-ը 40 անցած, մենք հասանք քաղաք Խուզիստան, Աբադան, չիդագե։ Ինչ է վիցե բետական անսնավորդուն նահանքաբետ, քաղաքաբետ, զինվորականներ, փողերախում, բոլոր մեզի կսպասեն, սրբազանի իջավ, նահանքաբետ ասա, որ ուր մնացիք, ասա, որ մենք աղոտ կրինք անաբադի մեջ։ Բայց իրական մենք աղոտ կրինք, գիտեք ինչու, որովհետև Գորուն սրբազանը բնավ լացածը չէի տեսած, բնավ։ Երբ որ սկսանք երգել, երբ ալեգոց ձովուն վրա իմ մագուիկը խորդակվի, Գորուն սրբազանը լալը սկսավ։ Եվ գիտեք սավ այս հողերուն վրա Հովսեփ կաթողիկոսը քալած է, Ղևոնդ երեցը քալած է, այս հողերուն վրա անոնք նահատակվեցան և քերեզման չունեցան։ Ես ալսա, որպեսի իրենց ուրախացնեմ, հիմա չենք գիտեր ուր են իրենց ոսկորները, ուզեցի, որ սավ հեղափոխական երկեր երկենք։ Գորուն սրբազանը այդ անաբադի մեջ հեղափոխական երկեր երկելով աղոտ գրավ Աստուծո, որպեսի մեր ժողովրդի նահատակության ոգին չմեռնի, թող մեր սիրելի Գորուն սրբազանին հոգին միշտ սավառնի մեր վերև, թող այդ Գորյունի հոգին ձեր մեջ լա, և զոհակործության ոգինալ ձեր մտքին և էյության մեջ։ Հանուն հոր և որդվո և հոգվույն սրբո։ Սիրելի հավատացյալներ, սրդի անհուն ուրախությամբ նոր տարվո սեմին գուքանք ձեզի հետ կիսելու մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի Սուրբ ծննդյան ավետիսը։ Հովանես ավետարանիչ իր 16-րդ գլխույն 3-րդ համարի մեջ հետևյալը գսե։ Քանզի Աստված այնքան սիրեց աշխարը, որ մինչև իսկ իր միածին որդվույն տվավ, որպեսի անոր հավատացողը չգործվի, այլ
հավիտենական կյանք ունենալ։ Քրիստոսի սուրբ ծնունդը մարդկության ուղված աստուծմե բաց հրավերմն է փրկության և հավիտենական կյանքի։ Տոնական այս օրերուն ես վստահ եմ, որ ձեզ մեջ շատեր խառն զգացումներով է, որ գդիմավորեն սուրբ ծնունդը։ Ոմանք անցնող տարվո մեջ գործընծուցին իրենց սիրելին և այս պահուն գսկան անոր բացակայությունը, մեր սրդափուխ աղոթքն է, որ Աստված իր հավիտենական լուսո խորաններուն մեջ հանգչեցնե անոնց հոգիները և ձեզի սուրբ հոգիով բարգևե մխիթարություն։ Քրիստոսի սուրբ ծնունդը թող լույսի աղբյուրը լա հուսահատության խավարի մեջ տարապող անցերու համար։ Քրիստոսի սուրբ ծնունդը լավագույնը ստոնելու և զայն արժևորելու համար գխնդրեմ ձեր ամենօրյա կյանքի մեջ մասնավոր ուշադրություն դարձնեք ձեր ընտանեկան կյանքին, զայն դարձնելով ձեր սիրո և կուրկուրանքի առարկան, քանզի Հայոց եկեղեցվո և Հայ ժողովրդի ամրությունը և զորությունը կհիմնավորվի և կիմաստավորվի Հայ ընտանիքի զորությամբ։ Հետադարձ հայացքով փառք կուկանք տալու Աստուծո անցնող տարվո իր բոլոր բարգևներուն և օրհնություններուն համար։ 2015 տարեշրջանը Հայ ժողովրդի կյանքի մեջ մասնավորապար գուկա առանձնանալու Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի ոգեգոճման արարողություններով։ 2015 թվականին Հայաստանյայ ծառակելական մեր սուրբ եկեղեցին Մայրաթոր Սուրբ Էջմիածնի մեջ սրբաթասեց Հայոց եղեռնի նահատակներուն։ Արդ սիրելիներս, այս սրբաթասմամբ դուք այլևս լլգված ու ճարթված ժողովրդի սերունդ չեք, այլ մարդիրոսներու և սուրբերու։ Հետ այսու պիտի ապրիք ոչ թե սուքի և ընկճվածության մեջ, այլ ուրախության և հաղթանակի ոգիով։ Այս նոր տարվո մեջ մեր միասնական ջիքերով Հայոց բյուրավոր սուրբերու բարեխոսությամբ մենք պիտի հասնենք մեր արդար դադի հաղթանակին։ Հիշեցեք, սիրելիներ, մեր զորությունը կկայանա մեր միության մեջ։ Կխնդրենք, որ ձեր ամբողջական մասնակցությունը բերեք մեր հայրենիքի շինության սրբազան առաքելության։ Շարունակեցեք ձեր ծառայության բաժինը բերել Հայ Գաղութի եկեղեցիներուն, վարժարաններուն և բոլոր հայկական հաստատություններուն, քանզի ձեր մասնակցությամբ կապահովիք մեր նոր սերունդի հայեցի դաստիարակությունը։ Սուրբ ծննդյան օրհնապեր տոնին ի սրդե բարի կալուստ կմաղթենք այս օրերուս Սուրիայեն, Իրաքեն և զանազան գաղթօջախներեն այստեղ Թորոնթո և Կանադա հաստատված մեր ժողովրդի զավակներուն, մեր հարազատ քույրերուն և եղբայրներուն։ Եվ գոչ կուղենք ձեզ, սիրելի ժողովուրդ, որբեսի ձեր օժանդակությունը, ձեր սերն ու կուրկուրանքը բերեք այս նորահաստատ հայ ընտանիքներուն, մասնավորապար օգնելով անոնց գործ հայթայթելու կարևոր
աշխատանքի մեջ։ Սիրելի նոր ժամանած հայորդիներ, Սուրբ Երրորդություն եկեղեցին իր օրհնությամբ, իր բոլոր կազմակերպություններով և մասնավորապես ընտանիքի ծառայության օգնության գրասենյակով պատրաստ է իր օժանդակությունը և իր կուրկուրանքը բերելու ձեզ։ Բարի եկածեք Թորոնտո և Կանադա։ Թող Աստված իր օրհնության մեջ խաղաղ պահե միջին արևելքի մեր բոլոր գաղութները և թող թաթրին պատերազմները, որպեսի բազմաթիվ հայորդիներ և անմեղ մարդիկ այս անարդար պատերազմի դադարումով գտնեն իրենց խաղաղությունը և իրենց հանգիստը։ Սուրբ ծննդյան տոնի արթիվ գշնորավորենք Սուրբ Երրորդություն եկեղեցվո հարգեն ներս գործող հարագից մարմիններուն, մեր 300-ը ավելի ժրաճան կամավորներուն և բոլոր անոնց, որոնք իրենց սրդափուխ ծառայությամբ և լումաներով կնպաստեն մեր Սուրբ եկեղեցվո առաքելության։ Նոր տարվո և Սուրբ ծննդյան տոներու արթիվ մեր ջերմ շնորհավորանքը գուքանք հայտնելու Սուրբ Աստվածածին հայաստանյայ ծառայելական Սուրբ Գրիգոր լուսավորիչ հայ գաթողիկե հայ ավետարանական եկեղեցիներու նվիրյալ հովիվներուն և իրենց հավատացյալներուն։ Սիրելիներ, այս արթիվ մեր սերն ու գնահատանքը Թորոնտոհայ կյանքեն ներս գործող բոլոր կրթական, քաղաքական, բարեսիրական, մշակութային կազմակերպություններու նվիրյալ վարչականներուն։ Աստված օրհնեցեզ աբրիկ, հազար աբրիկ վառ պահելու համար հայ կյանքի ջահը այս ափերու մեջ։ Սիրելիներ, թող Բեթլեհեմի Սուրբ Մսուրի լույսն ու օրհնությունը հասնի ձեր բոլորին։ Շնորհավոր նոր տարի և Սուրբ ծնունդ։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Միապերան ասենք, օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի։ Շնորհք, սեր և խաղաղություն դիարն մերո Հիսուսի Քրիստոսի։ Եղիցի են ձեզ և ընդամենեսյանսըդ, ամեն։ Հովանավորությամբ քերաշնոր դեր Մեղրիկ Սրբազան եպիսկոպոս Փարիկյանի առաջնորդ Կանադայի հայոց թեմին և կազմակերպությամբ Սուրբ Աստվածածին եկեղեցվո հոգապարծության Սուրբ Ծննդյան Սիրո Սեղանը տեղի կունենա 4/7 հունվար 6-ին Գեսորե Եդկշամի 3-ին Հայ Գեսրոնի սրահին մեջ։ Համեղ և ջոխ աղանդերներ, ճաշ և անագնգալներ, տոմսերու համար թիմել եկեղեցվո կրասենյակը կամ Շողիկ Մազյանին։ Քաշապատ Թարթյա ցեզ դեսնելու հույսով կփակենք մեր այսօրվա ծրագիրը։ Ձեր նամակները գրնակ ուղարկել հետևյալ եջնամակի հասցեին։ Ցտեսություն։